Բարև ձեզ, հարգելի դիտալսովներ, սիրելի ուսանողներ։ Մենք շարունակում ենք հերավար ուսուցման դասընթացը հայ քրականության պատմութունից։ Այսօր մենք խոսելու ենք Ավետիք Սահակյանի արྩակի մասին։ ընդ գծված ասեմ խոսելու ենք բանաստեղծ Իսահակյանի արྩակի մասին նաբատակով եմ ես այս երկու խնդիրները միավորում ինչու բանաստեղծ եւ ինչու արྩակ որովհետեւ Իսահակյանը այն հզոր արվեստագետն էր ով Արցակի մեջ էր բանաստեղծ։ Սակայն բանաստեղծության մեջ եմ, Իսահակյան Երևույթը, Արվեստագետը, Արցակի մեջ էր բանաստեղծ։ Սակայն բանաստեղծության մեջ երբեք չհավարցակագիր։ Սա կարևոր խնդիր է, որովհետև Բանաստեղծության այն անկալումը, այն ըմբռնումը, որ ունեցել է Ավետիքի Սահակյանը, իսկապես նրան տարբերում է, տարբերակում է մյուս արվեստագետներից։ Իսկապես նրան դարձնում է ինքնատիպ։ Ինչքան էլ որ աչու-ահյակ կողմերից ճարախոցություններ լսենք, միևնույնը նա ինքնատիպ հզոր գրող է այդ բարի ամենատարօղունակ հիմաստով նա արավել հզոր է բանաստեղծության մեջ սակայն չի նշանակում թե նրա արྩակը թույլ է կամ պիտանի չէ харնովացկի խնդիր է մենք չենք կարող շիրվանզադե կամ րաֆի մեծ հզոր արྩակագիրներից Բանջել այնպեսի բանաստեղծություն ինչպես կարող էին գրել Թումանյանը եւ Իսահակյանը, Մեծ արեն Ծնուբտերյանը, Վարուժաննու Սեամանթոն։ Նրանք ահա Խարնովացկի գրական ճաշակի եւ այս կամ այն բնակավառում վարպետություն ձեր կբերելու խնդիրը։ Արտաշես Իսահակյանն էլ իր գրական ուղինը սկսել է որպես բանաստեղծ։ 90-ական թվականներին դժվար էր եր Yerevan-ը կայել թե Իսահակյանը կարող է հանկարծ արྩակ գրել։ Ճիշտ այնպես, ինչպես արྩակագրի հատուկ խառնված կունեցող գրողներ, արվեստագետներ կան։ Եվ կան հատուկ բանաստեղծի խառնվածք ունեցող քերինակներ, ինչպեսին օրինակ Հովանես Շիրազնե, որ Արցակ ըսկի չերել մտածում, ելուն մնաց որ կարողանար գրել։ Չնայած նրա գրած արցակնել է բանաստեղծություն։ Ճիշտ այդպես էլ Ավետիք Իսահակյանի արցակ ստեղծագործությունները հենց բանաստեղծի երկերեն բանաստեղծի արྩակ ստեղծագործություններ են ահա սա նրա արྩակի գլխավոր յուրահատկություններից մեկն է իսկ արྩակ շարադրանքով ինչ երկերը ստեղծել իսահակյանը եւ ինչ ժառանգություն է թողել պիտի ասենք հսկայական մեծ անցայรัצי։ Այնքան շատ որ մենք բոլոր գործերին անդրադառնալ չենք կարող։ Ոստի կենտրոնանալուենք այսօր հատկապես ծրագրային ստեղծագործությունների վրա այն գործերի վրա, որոնք ձեզնից պահանջելու են քննության ժամանակ։ Տեսեք, Եթե արྩակի ժանրերը, որոնք գործածել է Սահակյանը, մենք փորձենք դիտարկել, դրանք պատմվածքներ են, հեքիաթներ են, զրույցներ են, արྩակ պոեմներ եւ բանաստեղծություններ են, վեբ վերջապես հսկայական մի վեբ ուստակարո վերնագրով, որը մենք ցավոք չկիտի կարողանանք դիտարկել այսօր, որովհետև դա կպահանջի մի ամփոփչական առամցին հանդիպում։ Միայն մի բան ասեմ, մի անգամ ինձ վանաստեղծ Հովանես Շիրազը պատմեց Իսահակյանի հետ ունեցած մի զրույցի մասին, եւ ասաց՝ մի օր հարցրի Վարպետ՝ ինչ երի ուստա կարոն չըբրծար, նա ասմե՝ մի պահ իմաստուն լրուծվում հետո Ինչ պատահած ղանձ թե ուստակարոյին բերել հասցրել եմ խորհրդային ժամանակներ։ Համը ինչ կենեմ, չեմ ենը ուստակարոն չի ուզի կոլխոզ մտնել։ Այսինքն տեսեք ուստակարոն, որ Իսահակյանի քաղապարտների իդեալների մարմնավորող հերոսն է 19-րդ դարի վերջերից 20-րդ դարի առաջին տասնամյակներով եկող Հայ ժողովրդի հատացված արտահայտությունը չի ուզում կոլխոզ մտնել։ Այսինքն հա խորիմաստ բացատրությունը, որ հիմա հնարավոր չէ իմկնաբանել։ Դառնանք Սահակյանի արցակ գործերին։ Արցակ ստեղծագործություններում Սահակյանը դրսևորել է հայկական համամարտկայնության մա արտահայտման իր կերպը իր եղանակը տեսեք աշխարհագրական ի՞նչ ընդգրկում ունի իսահակյան գրողը հեռավոր արևելքից Չինաստանից Ճապոնիայից սկսած գալիս է ամբողջ երկրագնդի կենտրոնով գալիս է հասնում է Հնդկաստան, Հնդկաստանից անցնում է Պարսկաստան, գալիս է Կովկասյան տարածաշրջան, անցնում է այստեղից Օդեսա, Օդեսայից անցնում է Եվրոպա։ Անցնում է, գնում, հասնում է Ֆրանսիա, Իտալիա, գնում, հասնում է Վիկինգների երկիր։ Այսինքն անգերկում է համաշխարհային քաղաքակրթության ամփոփ տարածքը իսկ այդ տարածքում ապրում են բազմազան իսկ իսայանյանի ընդգրկած տարածքում ապրում են բազմազան ազգեր եւ ժողովուրդներ իսայանը գիտակցաբար հայ մարդու քրիստոնյական դաշնակցուն ստացած հայ մարդու հայացքով այն այս աշխարհին եւ նրա երեւութներին տարբեր ազգերի մարդկանց ու նրանց հարաբերություններին տարբեր ազգերի հարաբերություններին համաշխարհային քաղաքակրթության տարբեր տարբեր դրսևորումներին եւ ամենտեղ նա տեսնում է նույն մարդկային էությունը տեսնում է կամ ահաւոր դաժանությունը շտորությունը ագահության անմարելի քիրքը եւ տեսնում է բարության ձգտումները մարդաբարությունը բոլոր ազգերի ու բոլոր ժողովուրդների մեջ եւ դրան գնահատում աշխարի բոլոր փիլիսոփայական ուսմունքները բոլոր կրոնական վարթահпетությունները ուսումնասիրած իմաստուն գրողի հայացքով ահասայե Իսահակյանը որպես արձակագիր եւ պետք է ընդգծենք նաեւ որ նրա արձակը եւ չափածո պարաստեղծությունը Շերտորեն շախկապված են իրար։ Այնքան միամիտ ճիպիտի լինենք կարծելու համար, թե բանաստեղծ Իսահակյանը ուրիշ երևույթ է։ Արցակագիր Իսահակյանը ուրիշ երևույթ։ Ոչ, սրանք միասնական են, ինչպես ասում են, միևնույն մեդալի 2-3-ներն են, փոխադարձաբար իրար պայմանավորող և միմյանց մեջ ներթափանցված։ Այ անշալ տարվա վերջերին աշնանը երբ Ակադեմիայի քաղաքացիական ինստիտուտում Մանուկապեգյանիան վան քաղաքացիական ինստիտուտում կայացավ Ավետի Գիսակյանի երկերի 6-րդ հաթորի շնորհանդեսը, դուք գիտեք որ 14 հաթորով հրատարակվում է Ավետիք Սահակյանի երկերի լիագտար ժողովածուն եւ 6-րդը դարcial Իսահակյանի գրառումներն տարբեր-տարբեր գրություններ տարբեր ժամանակներում ստեղծած եւ միամիտներին թվում է թե ավելորդ այդ է այդքան շատ հրատարակելը ոչ հանճարները ոչ մի ավելորդ բան չեն ստեղծում ընդհակառակը Հենս Իսայյանի այդ գրառումների մեջ մենք տեսնում ենք թե ինչ ստեղծագործական պատմություն ունեն նրա գլուխ գործերը։ Կներեք ընթատողների համար ես մեղավոր չեմ։ Հանքարց հայտնվում են տեսիլներ, անցանկալի հյուրեր եւ ընդհատում են մեր խոսքը։ Ուրեմն խոսում ենք այդ գրքի շնոր վեցերորդ հատորի շնորհանդեսի մասին եւ իմ ելույթի մեջ ես ընդգծեցի մի բան հիմա էլ ձեզ ներկայացնում Այդ հատորում Իսահակյանը մի գրառում ունի ով գիտի ու մի ցը լսել եւ շատ կարեւոր քենսական երեւութներ ապառնակող կամ արտածող քենսական դրվագներ նա գրառել է եւ այստեղից էլ երևում է թե ինչպես է կյանքը բանաստեղծություն դարձրել Իսահակյանը ես գիտակցաբար մերելու եմ հենց այդ հասարակ սովորական թվացող գրառման արժեավորման փորձը պիտի կատարեմ ամենքի ներկայությամբ ու մասնակցությամբ մշո առաքելոց վանքի, վանքի վանահոր տապանագիրը այս ժույցը նա լսել։ Բնականաբար ժողովրդից է լսել։ Ինչ որ մարդկանցից։ Եվ գրառել է։ Պարզում է, որ Մշո առաքելոց ヴァンքի Վանահայրը իր ողջutian օրոք, ես գիտակցաբար եմ ասում, ողջutian օրոք ոչ ողջ թե կենթանության օրոք, որովհետև շատ շատերը ողջությունը շփվում են, շփոթում են կենթանության հետ։ Եվ փոխանակ ասելու իր ողջության օրոք, ասում են իր կենթանության օրոք։ Ասում են ը նույնիսկ աուտքների մեջ ասում են դատավոր, կենթանիների եւ մerryալների, որ կենթանիների ողջելի բնականաբար մարդկանց նկատիունեն։ Ոչ թե կենթանիների։ Ուրեմն իր կե, իր ողջության օրոք Արաքելոց Վանքի Վանահայրը պատրաստել է տվել իր տաբանակարը վրան գրել տվել իր ծննդյան տարեթիվը 4 նիշով եւ մաղվան տարեթիվն էլ գրել է 2 նիշով, որպիսի մայից հետո լրացնեն։ Եվ ի՞նչն է զարմանալին։ Շրջապատի մարտիկ նկատում են, որ Վանահայրը ամեն օր Պարտադիր Երկու ժամ նստում է իր տապանակարի վրա։ Ուժ ժամանակներ անց բարբերաբար կրկնվելուց հետո մտնում են եւ վանահորը հարցնում։ Տեր հայր, արժանապատիվ տեր։ Տեսենք, որ ամեն օր երկու ժամ նստում է քայսคารին։ Ինչն է ձեզ պարտադրում, ի՞նչ խորհուրդ կա դրա մեջ։ Իմաստուն Վանահայրը պատասխանում է. Հետո ամբողջ հետագա հավիտենության մեջ այդ քարը նստելու ինձ վրա։ Քանի ես ողջ եմ, ես պիտի նստեմ դրա վրա։ Հետագայում ոչ շատ ուշ։ Իսահակյանը գրում է՝ մի Փոքրիկ բանաստեղծություն որտեղ է անկած այն քարը հիմի որ հողաթម្բից շիրիմ պիտ լինի Իմ thapiար կյանքում mart ինչ իմանա չեմ նստել թաղցել այդ քարի վրա Հիմա եթե համեմատենք կտեսնենք թե ինչպես է Իսահակյանը կյանքից ստացած ազդակները Քենսական երևույթների mass-ին մարդկային պատումները դարձրել բանաստեղծություն, դարձրել գեղարվեստական, փիլիսոփայական մեծ-մեծ ընդհանրացումներ։ Մենք Իսահակյանի պատմածներից սկսենք եւ կենտրոնանանք այն գործերի վրա, որոնք կան ձեր հարցաշարում եւ նախատեսված է բուհական ծրագրով։ Կգտնում եմ բոլոր ստեղծագործությունները դիտարկել ցավոք չեն կարող։ Բայց այն գործերը, որոնք դուք պիտի վերլուծեք, պիտի պատասխանեք կանոնյունների ժամանակ, ես պիտի անդրադառնամ դրանց։ Արցակ ստեղծագործությունները ուրեմն պիտի խմբավորենք։ Ինչպես խմբավորենք ըստ ժանրածավերի այսինքն պիտի դիտարկենք պատվածները մի խմբի մեջ ներառելով պիտի արցակ պոեմները եւ բանաստեղծությունները մի խմբավորումով դիտարկենք ժուռչնային լեգենդները մի ուրիշ խմբով դիտարկենք Կնարգենք, եվ դրանից անկասկած լավագույնները պիտի քննարկենք որովհետեւ մեր եւ այս դասախոսությունը եւ ձեր ունկնդրությունը դիտալըսումը արդյունավետ լինի նաեւ ձեզ համար։ Իսկ մեզ միացած մյուս դիտալըսողների ներողամտությունը պիտի հայցեմ։ Բորոքեtev այս բանախոսության, այս դասախոսության նպատակը ուսանողներն են։ Մենք ուսանողերին պիտի հասկացնենք այն, ինչ իրենք պիտի գոնե։ Ոուսան Մենք ուսանողերին պետք է մեր ասելիկը ուղղենք՝ պիտի նրանց Իչույց դրանք Իսահակյանի այն կարևոր արտեղծագործությունները, որոնք քիչ առաջ ասացի, ներկայացնում են հերาวոր Չինաստանից մինչև վիկինգների երկերը անկած տարաշրջանում ապրող տարբեր ժողովուրդների, տարբեր ազգությունների ներկայացիների միջոցով։ Ահա դրանով էլ իսկապես Մենք պատկերացում կունենանք Ավետիկ Իսահակյանի ներկայացրած հայկական համամարտկայինության մասին։ Մի շփاط մահապարտի հետ պատմածքը։ Կուրդ Ամոն, ելի պատմածքը։ Եվ ելի մահապարտների բանդարքյալների հետ ինքնը Սահակյանը բանդարքված ժամանակ դրան ցանդիպել է նրանց այդ զրու, զրուցել է եւ տեսեք ամուն ազգությամբ քուրդը քրդի ազգային բնավորության եւ մտածողության իսկապես ղյար վեստականացված կերպար է ստեղծել Ավետիգի Սաքյանը նրա մեջ տեսնելով ինչպես իր ցեղին բնորոշ հորի դատապարտելի գծերը, այնպես էլ աշխատասիրության, բարության, մարդավարության կողմերը։ Եվ սրանից բացի ահա տեսնում ենք նաև ուրիշ պատմածկերում, ինչպես օրինակ, ասենք, Գարիբալդիականը պատմածկը որը ներկայացնում է Իտալիայի կոշկակար Ջովանին, հայր Ջովանի էին քոչում նրան Օդեսայում դրան նույնպես ամդիպելեր Իսահակյանը իր Վարչաց բնակարանի դիմացն ապրող մի մարդ էր նա, որ մասնակցել էր Գարիբալդիի հրամանատարությամբ Իտալիայի մղած ազատագրական կռիվներին ավստրիական բռնության դեմ եւ հետո հիաստափված իր երկրից իր երկրի վարկ ու բարկից իր ազատագրած հայրենիքը ոսկե շխտաներով կապկպած եւ մարդկանց համար ազատության եւ շնչելու հնարավորություն չթողած մեծահարուստներից եկել էր օդեսա Իր Թորնիկի հետ 12 տարեկան Թորնիկ Օդեսայում Ավետիկ Իսահակյանի հարևանությամբ ապրող եւ իր այցելությունը այդ իսկապես լեգենդար մարդուն, որին դերևս ճերճանացում դառնում է ճանաչողության միջոց։ Ինչպես է? իտալացի մարտը սիրով եւ հարգանքով լծված իր ժողովրդի մեծ բարեգործի, հերոսի հիշատակի հանդեպ եւ ինչպես են նրա մարտական ինքերները, նրա զինվորները երբեմն այսօր հիշում իրենց Զորապետին կոշկակար Ջովանին, որ Հազվադեպ է տոնից դուրս գալիս գնումներ կատարելու ամբողջ օրը գրեց են նստած է իր աշխատասեղանի մոտ եւ կոշիկներ է կարկատում հնակարկատ մեկն է բայց գլխի վերևում պահել է ոչեզոց շրջանակի մեջ կախել է իր սիրած հերոսի Գարիբալդի նկարը եւ տեսեք Romantique Ishahakiani-ի բանաստեղծական մտածողությունը Արցակում ինչպե՞ս կարող է դրսևորվել։ Ահա ձեզ մի պատկեր այդ պատմվածքից եւ խնդիրը հասկանալի դառնա։ Օգին շքեղ երազների մեջ խոսքը Դարիբալդի զինվորի մասին է։ Իր ազատագրական տենչերի շքեղ երազները իր հետ բերել են նա։ Գարիբալդի հուշն ու հիշատակը իր հետ բերել են նա։ Իտալացի ազատատենչ ժողովրդի լավագույն զգացումները իր հետ բերել է Օդեսա։ Եվ հիմա, տեսեք, ոքին շքեղ երազների մեջ իր հաղթանակ ու հերոսական կրցքիներ ցեղմում Խխչու կրակ, ահկատ, մարդկանց չնչին ողորմելի կոշիկները։ Ահա ռոմանտիկներին բնորոշ հակադրությամի պատկեր, որը ընդգծում է Իտալիայում բնակվող Գարիբալդիի հոգեվիճակը։ Եվ Գարիբալդին պատմում է հերոսական օրերի մասին, պատմում է իրենց հաղթանակի մասին։ Ինչպե՞ս կարողացան իրենց հայրենիքը բռնությունից ազատագրել։ Օտար բռնությունից։ Սա հենց այնպես անպատադ գրած մի բան չէ։ Սա հենց պատգամեր հայության այն դերцоւին, թե ինչպե՞ս պետք է մարդը մասնակից լինի իր հայրենիքի համար, իր ժողովրդի մղած ազատագրական պայքարին եւ ինչպե՞ս չմիծի խնայի ոչինչ։ Եվ ինչպես պետք է արժե որի հայրենիքի փրկության, ազատության համար իրենց կյանքը զոհաբերած ազատամարտիկների հիշատակը արգելուն։ Եվ սա միակը չէ։ Այդպես աշխարի տարբեր ծայրեր կարող են գնալ, կարող գնալ, են գնալ, ընդհանրենք հենց Հայաստան Հայաստանում, հենց Երևանում Երևանյան Բանդում Իսահակյանի բանդախցին Գիծ Եղելենայեվ Բայրամ Ալի անունով մեկը որ ըստ հայ չէ մուսուլման է բայց ինչ որ Զանցանքի համար կամ Իրավ հացանքի համար զրբարտությամբ բանսարկությամբ հայտնվել է Բանդում բայց Բայրամ Ալին եղել է հերոսական բնավորություն։ Ազատাতենչ՝ մի հերոսական անձնավորություն է եղել եւ հիմանա բանտարկված է եւ գտնվում է պահակների հսկող հայացքների ներքո ու տանջվում է սпасելով ազատության օրվան ճիշտ այնպես ինչպես բանտարկված հեռինակ Նինկա Իսահակյանը ինչպես բոլոր բանդարքյալները ոչ մի կանանավոր չկա որ իրեն համարի արթար դատված այս iezrakatsyuna ես որ ամեն բանդարքյալ ինքը իրեն արթարացնում է իր արարքների համար թեգուս եւ դատարանուն մեğավոր ճանաչել է իրեն իրեն մեğավոր չի zgում իրականում այդպես է նաեւ բայรามալին հիմա Եթե մենք Իսահակյանի հայ հերոսներին դիտենք հայ հերոսներից երևի թե պետք է առանձնացնենք ամենակարևորներից մեկին ծրագրային մի պատմածքի համբերանքի ճիպուխի երկի հերոս Օհան Աբուն Օհանամին աշխարհ տեսած կենսափորձով հարուստ բայց աշխարից դժգոհ աշխարաթող մարտ է ինչպես Սայկյանի հերոսներից շատերը մենք արդեն տեսել ենք որ այդպես աշխարաթող էր աբու Լալա Մահարին ճիշտ այդպիսի աշխարաթող էր Սասմա Մահերը այդպիսի աշխարաթողության կарկավիճակում է հայտնվել Օհան Ամին մենք բոլորս գիտենք պատմությունից Չոփուրի տանց՝ տղերքանց պատմությունը հողաբաժանության ժամանակներում ճորդատիրական ռեֆորմի կովկասյան տարածաշրջան հայտն, հայտն հասնելուց հետո մենք գիտենք Ղազարոս Ղազարոս Աղայանի երկու խոյր վեպից Վրթանես Փափազյանի Չրչրքարից Հովանես Թումանյանի հառաչանք պոեմից Այս տեղсаգորչինները գիտակցաբար եմ, եմ ես թվարկում, որովհետև այս բոլոր գործերի հիմքում ընկածը միևնույն ճոփուրենց տղերքի ապսամբության պատմությունը։ Եվ ոհան ամինը ճիշտ ու ճիշտ այդ ժամանակների, այդ դեպքերի եւ իրադարձությունների մասնակից է, կամ համանման դեպքերի մասնակից։ Այդպես է եղել, որ ոհան ամին տպավորվել է հայինակի հիշողության մեջ դեռ իշ պատանության ժամանակներից հերիտասարություն տարիներից հիմա երբ որ վերադարձել է հայրենիք պատմվածքը գրվել է 1929 թվականին վերադարձել է հայրենիք եւ գնացքը անցնում է Շիրակի դաշտերով եւ հասնում է այ ամսնումային յուրի մոտով որտեղ ոհան ամուն նշանավոր ճրագածներ։ Իտեհ հազարապատ գյուղում էլ եղել է ավետիկ իսահագյանի հայերական ճրագածը դրա հարևանությամբ եղել է նաև ոհանաբու ճրագածը եւ արդեն հերինակը իբրև հուշ պատմում է ոհան ամուն իր այցելությունները Երբ որ կար գործում էր ջրաղացը եւ հարեւան ջյուղերից հաջախ գալիս էին ոհան ամուն այցելության եւ ինքն էր գնում նրան նվեր տանելով թեյ ու շաքար որբիսի զրուցի այդ իմաստուն ծերունու հետ եւ այդ զրուցի ընդացքում զրուիցով կարողանա բացահայտել կենսական շատ ճշմարտություններ ահայսակյանը Այդպես է ներկայացնում Օհան Ամուն հողաբաժանության ժամանակներից ի վեր։ Ցերունին 40 տարեկան հասակում ամբոստանում է անարթարության դեմ։ Անարթար հողաբաժանությունը կայանում է, կատարվում է այնպես, որ մեծահարուստները բռնությամբ զավթում են բոլոր ծերji հողակտորները։ Խխշու արքանցերին թողնում են քարքարոտ անմշակ խողեր, որոնք եկամտաբեր չեն, ինչքանэл որ աշխատանք տապեն դրանց վրա։ Բայց ահա դժգոх դյուղացների արթար վրիժարությունը բորբոքում է ինքը օհան ամին։ Նրանք ծեցում են ռեսին քաղաքից եկած ծրիստավին եւ հետո Փախչում են սարերը դառնում են ղաչախ եւ ոհան ամու ընկերները մելց քանակությամ բաբական սարերից իջնում են ներումն են հայցում թողչուն են ստանում բայց ոհան ամին մնում է անդրդթвели ճի գալիսներից մնում է սարերում որպեսի ապրի ազատության մեջ եւ հետո երբ որ մատնությամբ ինքն էլ է բռնվում باند ենստում 4 տարի եւ باندից վերադարձից հետո էլ չի մնում իր տանը որպեսի չմնա տղաների եւ հարսների հույսին ինքը ապրում է ջրաղացում մենոցյան եւ ազատության մեջ եւ մանավանդ չէր ուզում տեսնել իր փոխրոգի դավաճան ընկերների երեսը բանտի օրերից ոհան ամին պատմում է շատ հետաքրքիր հիշողություններ աշխարագետ մարտե ոհան ամին բանտում ունեցել է ընկերներ իսկ բանտը Բանդը սածը միջայլոց Իսահակյանը անհատականացրել է ոչ ականորեն անհատականացրել է հերոսի խոսքը որը խոսում է կարնո բարբարի Գյումրի Շիրակի տարածաշրջանի խոսվածկով Բանդը սածը մեկ հավաք աշխարհք է մենակ այն զանազանությունը կա որ Բանդին մեջ բռնված կողերն ու արունքտերերն են իսկ աշխարհի մեջ չբռնված կողերն ու արունքտերերը գապրին այսա տեսեք արդեն մեծ փիլիսոփայական ընդհանրացում է ոհան ամին լավ մարդու ջատագով է մարդկային բարություն եւ ազնվության կողմնակից Եվ համոզված է որ մարտը լավ գործերով պետք է քաղցրացնեի կյանքի դառնությունները։ Եվ իբրև օրինակ բերում է շաքարը, այ խոսքի օրինակ էս շաքարը։ Քցած իր թեի մեջ ինքը շաքարը հալվավ, կորավ, բայց ճայ նանուց ցավ։ Այ այդպես էլ մարտը Ի լավ գործերով պետք է անուշածնե աշխարը։ Հիշում եմ ապտից մի པարսիկ բանդարքյալի, որը դարcial մատնության համար կամ իրականում կատարված գողության համար բանտեր ընկել ժամանակին, բայց ամենայն դեպս այդ բանդարքալների մեջ բոլոր դեպքերում կա Նույնիսկ եթե չի արտայտվում զղջման զգացում եւ նրանք այդ պահերին հիշում են իրենց կատարած բարությունները հիշում են իրենց մարտավարությունը եւ ոհանամին հիշում է այդ միրզա մեհդի կոչված աջամին պարսիկին ես գիտակցաբար եմ ընդգծում Հատուկ Իսահակյանը երկու երեք անգամ ընդգծել է Էրիկ աջամեր, այսինքն Պարսիկ էր։ Աջեմները, աջամ աջեմներ, աջամյանները Պարսկական ցակում ունեն, բայց եթե ազգությամբ հայել այն ազգանվան ցակումնա բանությունը Պարսկական է, աջեմ Պարսիկ է են նշանակում հենց։ Աջեմների աշխարհ, աջեմների երկիր եւ մեր էպոսում արկա աջմու շապուը որի դեմ կռվելով հաղթում է Սասունցի Դավիթը։ Էլի Պարսիկը։ Եվ սա ասում եմ ելի նպատակով, որովհետև դեր խորհրդային ժամանակներում Բաքվի քաղաքագետերին թուրքերը ստիպել էին, անգամ հայ քաղաքագետերին ստիպել էին, որpիսի մեկնաբանեն, թե այս միрզա Մեյդին Ադրբեջանցի է։ Իսահակյանի փառաբանած այս երոսը ադրբեջանցի է։ Միջդեր པարսիկ է իրականում, աջեմը։ Իսահակյանը գիտակցաբար է երկու-երեք անգամ շեշտել այնի աջամեր։ Այս Միրզա Մեհդին հիշում է որ Օհանամու հետ միասին դրանց մտածողությունը միջայլոց նույնանում է, ընդհանանում է։ Մարտը գնացական է, աշխարը մնացական։ Ուրեմն այդ գնացական մարդը պիտի լավ բան ողնի աշխարում։ Սա է ի վերջո կյանքի իմաստը։ Այս Միրզա Մեդիից հիշում է, որ Միրզա Մեդին երկում էր մի շատ սրտառուճ երկ, որ կապված էր հատկապես Միրզա Մեդիի կենսագրության հետ։ Եղբայրը ունե զրկել իրեն, իրավա զրկել եւ նրա մատութիամբ էլ հզ բանդ ենքել եւ դրա համար մի르զա Մեհդին գրել է թե եւ երկում է հիմա երկում է հիմա բանդում կանաչ դաշտի པարս հոլիկա սուլտանների քյոշկից լավ է Քարտին կովը դերած հացը սուլտանների ճաշից լավ է հարուստ հապարտ աղբորիցը սրտամոտ օտարը լավ է ահ ինշու էր հիշում նիրզա մեհդեին օհան ամին Էլի շատ բան Էլի շատ կարևոր կենսական դրվագներ է հիշում Ոհան ամին հիշում է օրինակ ասենք մի գյուղացու մասին որ մեկնում է բոլորովին ուրիշ բնակավայր հող է ուզում որ տուն կառուցի գյուղի հայ մտի ղեկավարները նրան ասում են ահա քեզ այսքան հող այստեղ կառուցիր քո տունը Մարտն ասում է, թե քիչ է։ Լավ ասում են դրանից հողնել քեստանք։ Ասում է էլի քիչ է։ Լավ, այն կողքիններն էլ տանք։ Ինչքան առաջարկում են ագաղ այս մարտը, աչկացակ ագաղ մարտը։ Ի՞նչ համակերպում, ի՞նչ համաձայնում։ Խելամիտ որոշում են կայացնում համայնքի ղեկավարները։ Լավ ասում են, այստեղից է սկսած Աճկդ կտ ինչքան կտրի կտրի կոնն է ինչքան տեսնես կոնն է ինչքան կարողացար վազել կոնն է մարդը սկսում է վազել կապ քրտինք մտած վազում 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 հասնում է մի սահմանի որտեղ արդեն ուժասպառ հոգնած ինքը տապալվում է գետնին շիրտը պայթում է եւ մեռնում սա է աճկածակ ագահի վերջը Այս է հասկացնում Իսահակյանը իր հերոսի Օհան Աբու Միոչոցով։ Ինչու է շատ անկալելի, ընդունելի Օհան Աբու քարոջ տղան, Խելար Մխոն, որ մի 30 տարեկան մարտ է, ինչոր դեպքերի, ինչոր դեպքեր ներգործել են նրա մտածողության վրա ինչ որ ուղեղային խախտումներ կամ բայց ոհան ամեն ծիումեներան ինչու որովհետև մխոն շատ ծար սրտաբաց մարդ է սաղ աշխարը տաս իրեն մեկ կոպեկի չի առնի այսքան աչքը կուշ մարդ է հակառակ քիչ արած հիշած կերբարի ընդհանրացված կերբարի քելար մխոն որին ծաղրում են մինչև անգամ երեխաները ծաղրում են նրա փափախը փափախը որը երկրաշարժի ժամանակ սաստիկ կամին տարել է գլխից եւ չի կարողացել գտնել մխո ուր է փափախդ ին փափախը ասում են նա քամին տարավ կամին տարել է փափախը բայց մխոն մնացել է հավատարի մնացել է բարեկամ եւ նա շատ լավ է ճանաչում շրջապատի մարդկանց դա ինչպիսի հեգնանքով է նա հիշում մեծահարուստ մեկին որ մեռել էր բաթո արեն բաթո արեն դեդ գասմեն ջպտալով բաթո աղեն մեռավ բաթո աղեն իսկ ով է այդ աղա կոչվածը էնիկ asme աղկատի շապիկ հանող էր աղկատի շապիկ հանող այսինքն եթես ե դաշանությամ դեմ է օհան ամին աղկատի շապիկ հանողը ինչպես պետք է վայելի իր հրաշությունը Եվ այդ կ արքի այդ տեսակի մարդիկ ունեն մի գնահատական ողորմի կողքի մերելներին բայց ոչ իրեն ողորմի կողքի մերելներին այսպես եթե մենք փորձենք խորանալ Իսահակյանի զուտ հայ բնաշխարին հայ մարդկանց նվիրված պատվարների մեջ Ապա չենք կարող շրջանցել այլի ծրագրային մեծ համար ազգային երկը հորս գութանը ամպարտելի ողքին այսրանք իսկապես հայկական իրականությունը պատկերող եւ հայի համամարտկայնությունը դրսեւորող ստեղծագործություններն են ազգային երկը պատմվածքը Պետք է նկատել, որ հայոց լեզվին եւ նրա ազգապահպան նշանակությունը մեկնաբանող ամենակարևոր ստեղծագործություններից մեկն է։ Իմիջայլոց թվարկած այս երեք պատմածներն էլ հենց հայի մարտահավարությունը բնութագրող գործեր են։ Եթե օրինակ ասենք Հորս գութանը ստեղծագործության մեջ պատկերվում են թուրքերի հարձակումները հայկական գյուղերի վրա քրդերի, ավարարու քրդերի կողպչական հարձակումները ֆլաների կամ հայերի վրա։ Եվ այդ պիսի մի դրվագ մեկը պատմում է թե հայրըս այդ հարձակումների նեղ ժամանակ Դուրս հանեց գուտանը եւ ըսկսեց նորոքել, կարկատել։ Հնածած փայտերի փոխարեն նորերն ամրացրեց վրան, ըսկսեց կարքի բերել եւ այլն եւ այլն։ Պատկերացրեք, մայրը ասում է թե պատմուղի մայրը։ Լսիր ասում է. ժամանակ է գտել, քրդերը, թուրքերը գալիս են մեզ սպանելու։ Մեկ է սարկես սրձնេះել նրան ձերքնե ینګնելու։ Ելավասմը նրանց մեջ չէր կարող է աշխատավոր մարդ լինել։ Թողտանի գործացի բարություն անի, բարություն անել սովորի։ Ահա սա է հորդուտանի խորութը։ Ինչու է հիշում։ Եթե նույնիսկ ավարարու ծշնամու ձեռքը ընկնի, մեջը աշխատասիրություն կապտննա հողը վարի այդ գուտանով։ Գուտան նա հա այս արժեքն ունի։ Իսկ ազգային երկը ներկայանում է մի ժամանակ, աս երևույթին այն ժամանակներն են, երբ որ Ավետիք Սահակյանը եղել է դաշնակցական քարոզիչ եւ հայկական ցյուղերում շրջելով իր ընկերների հետ չենք կարող ասել թե ում հետ։ Շրջել է հայկական ցյուղերում, եղել է ներկայիս Արմավիրի մարզի Արաքսամերց ցյուղերից մեկում։ Հեվորգյում է լիեժվարի ասել։ Բայց պայմանական մի յուղ է դա, որ եւ իրական է եւ ընդհանրացված, խորհրդանշական ընդհանրացված յուղի անվանում չկա, բայց կ այդ յուղը։ Այն ժամանակներն են, են երբ ցարական, ռուսական ցարական կառավարությունը Արևելյան Հայաստանում փակել է հայկական դպրոցները կողոպտել է ՀայԵկերենց Սվացկը բռնագրավել է, է ամբողջ եկամտաբեր հողատարածքները եւ այլն եւ այլն այլ, այս երեւութների դեմ ամբոստացուն ամբստացել է հայությունը եւ Իսահակյանը նույնպես ժամանակին այդ ամբոստներից էր հիմա էլ դպրոցները փակ են Բայց Արաքսամերց այդ յյուղում <th>քակուն գործում էր բացոյիա դպրոցը։ Որովհետև դպրոցական շենքերը բռնազավթված էին։ Մի կանաչ ވިթխարուն ވިթխարի ընկ, ինկուզնուտակ ինչպես Թումանյանը կասեր, յյուղական ամառնային դպրոցտե։ Դպրոցը մի սուցիչունի միայն Տարբեշտ տերերուն նստած խումբ խումբ նստած երեխաների տարբեր գիտելիքներ է հավաքում։ Մի խմբի պատմություն է սովորեցնում, մի խմբի այբուբեն է սովորեցնում, մի խմբի կարդալ է սովորեցնում, մի խմբի սովորեցնում է քերականություն, գոյականների հոլովում, բայերի խոնարում, կապակցան եղանակներ եւ այլն եւ այլն։ Եվ այս սրամիտ ուսուցիչ ដասը լուսումեն հերինակը եւ նրա ուղեկիցը եւ երբ որ դասն ավարտվում է անկերես ասում է հերինակ պատմողը ցանկություն հայտնեց որ աշակերտները մի բան երկեն երկ գիտեն ուսուցիչն ասում է կներեք ես ուսուցիչն ասում է Կներեք, ես բաղադային եմ եւ աշակերտներից երկ չեմ սովորեցրել։ Բայց ըنگերը, որ դեր ասատագրական պայքարի երկերը, ժողովրդական երկերը եւ այլն եւ այլն, շատ են ուզում լսել թե նոր սերունդը այս բացոցիա դբրոցում արկելված դբրոցում սովորող երեխաները երկ սովորում են թե չէ։ Եվ սարամիտ ուսուցիչը գտնում է մի եղանակ։ Լավ ասում է՝ հավաքվեք, շարվեք։ Եվ կանոնը ձերքին չափ է տալիս, ու ասում է՝ հիշու՞մ եք, Ձես շavorացրել եմ։ Եկում ենք բոլորս միասին՝ այբ, բեմ, գին, դա, ե։ Ու սկսվում է աշակերտների Մի քանի տասնյակ աշակերտների միասնական երկը այդ երկի հնչունները խառնվում են մայր араքսի հնչուներին եւ այդ հնչուններն են դարեր շարունակ պահել հայ ժողովրդին եւ դեռ ելի են պահելու հազարամյակների փորձությունների մեջ ահասայը ազգային երկը Եվ վերադarsi ժամանակ հերինակը եւ ուղեկից ընկերը զրուցում են թե հայոց լեզուն է պահել հայ ժողովրդին թե հայությունն է պահել հայոց լեզուն եւ երկուսն էլ գալիս են համընդհանուր իզրահանգման երկուսն էլ ճիշտ են հայոց լեզուն հայությանը պահել եւ հայությունն էլ պահում է ու պիտի ጳጳնի իր ֆրկիչ հայոց լեզուն ամբարտելի ոգին ստեղծագործությունը ուրիշ հորուրդ ունի այ տեսեք ճարամիտներին բամբասողներին պիտի հիշենք թե ինչպես է ավետիկ իսահակյանը ներկայացրել հայության ոգին երերնի ժամանակ սովամահության դատապարտված բրնի տեղանված հայ ընտանիքներ բնական է տղամարդիկ սփանվելեն մնացել են միայն կանայք եւ երեխաներ ողորմելի ծրեր որոնք անապատի բարգ արևիտակ ապրում են փոքրիկ խշտիակների մեջ փոքրիկ տաղավարների մեջ մայրերը խնամում են իրենց երեխաներին երեխաները անգիտակից իրենց շուրջը կատարվող ազգային մեծ ողբերգության մեծ եղեռնին խաղում են իրար հետ երբեմն Անսգայաբար ուրախ ճիջեր արցակելով բայց համընթանուր այդ ողբերգության մեջ հանկարծ հայտնվում է հայ մայրը եւ երեխաներին ասում ավարտեք խաղը եւ անցնում ենք դասի Ինչտաս անապատներու Ահա մայրը ավազի վրա գրում է գրեջ եւ Զաբակներին սովորեցնում է հայոց գրերը։ Ճիշտ է՞ այտպես։ Հովանես Շիրազի հայոց Ահա ճիշտ պես, է այտպես։ Հովանես Շիրազի հայոց Դամթերականը պոեմում ներկայացված է Ահնապատային մի իրողություն, իրականություն, երբոր Մայրը Երեխան գրքին նստած նստեց հրած մաթիկներով գրում է հայոց ազգապար գրերը գրում էր մայրը հայ գրեր նավազի վրա գրել է շիրազը բայց քամին գալիս ջնջում էր հայոց գրերն հնորյա գրում էր ասում է mass-is էր գրում որ շմորան արվորտին mass-is-ին ճիշտ այդպես ահայսահայանյանի պատմածքում հայ մայրը գրում է գրեր եւ երեխաներին սովորեցնում է թե ինչպես պետք է գրեն։ Հայ երեխան, որ արդեն գրել գործածելու մեջ հմտացել է բավական, գրում է թե կուրդը մերցուց հայրըս, ես է քիչ առաջ մենք խոսում էինք արևելա հայաստանում տիրող իրավիճակի մասին, հիմա արևմտա հայերի իրավիճակն է ներկայացնում եմ Սահակյանը քուրդը մեր ծուց հայրը ស្վանաց իղբայրը տարավ քույրը երբ տուն վերադառնանք ամենը հոն պիտի գտնենք ահա ինչ հույսով էին իրենց ծաղու արաբատների ավազների մեջ բռնի ոչնչացման դատապարտված մեր ազգագիցները Եվ Մայլը Խաճալերում է Զավակին հուսադրելով նրան թե այո ինքը չի հավատում բայց Զավակին հավատացնում է թե երբ դուն վերադառնան իրենց կորազած կորած հrazatներին հոն պիտի գտնեն։ Իհարկե այս պատմածքերը մենք կարող ենք շարունակել բայց մեր ժամանակը պիտի նպատակային օգտագործենք նաև Իսահակյանի միューズ ստեղծագործությունները արցակ պոեմները, լեգենդներն ու զրույցները գնահատելու համար։ Ես այդ ժողովրդական զրույցներից նախ ուսումեմ ձեզ ուշադրությունն հարավիրել Շիդարը վերնագրով ստեղծագործության վրա։ Ո՞վ է Թապարական Շիդարը։ Դա ժամանակների ոգին է։ Անսկիզ եւ անվերջ ժամանակի խորհրդանիշն է, որ անցնում է աշխարի վրայով։ Եվ երբոր շիթհարն անցնում է մի բնակավայրով, որ չող զարթարված, շքեղ, բարեկարգ, խաղաղ է, Մարդկանց հարցնում է թե այս քաղաքը երբ կառուցեցիք։ Մի ժամանակ երբ անցնում է այստեղով անապատը։ Մարդիկ ծիծաղում են շինարի վրա։ Եվ երբ որ էլի անցնում է մի ուրիշ վայրով տեսնում է ամբողջ մի անապատ, պատահական մի անձortի հարցնում է այստեղ քաղաք կա՞ ինչ եղավ Էլի արժանանում է զարմանքի եւ ծիծաղի այսինքն ժամանակը ըստ Իսահակյանի մտածողության կենսաֆիլոսոփայության իսկապես ավլուն սրվում տանում է իր ճանապարհին հանդիպած ամեն ինչ եւ իր ճանապարհին ստեղծում է նոր հրաշալիքներ Նոր քաղաքներ, նոր բնակավայրեր։ Եվ այդքանից հետո, եթե մենք փորձենք հիշել Շիրո երկը, իտեպսա 1900 թվականին գրած Իսահակյանի Արցախ երկերի առաջին փորձերից մեկն է։ Բայց դուք տեսեք թե ինչքան մեծ է գաղափարական, փիլիսոփայական եւ գերվեստական ընդհանրացումը։ Ինչ-սովորուտի համաձայն, ինչպես Թումանյանի «Փարվանա» բալլադում է ներկայացված, ինչպես ժողովրդական հեքիաթներում է ներկայացված, ընդրոցյան եւ ամուսնության տարբեր ձևեր կային։ Հերาวոր մայրի իշխանության ժամանակներում կանայք աղջիկները իրենք էին ընտրում իրենց ապագա ամուսիններին։ Հիմա ճիշտ այդպես։ Մի հրաշագեղ երկրի թակավոյի դուստր հասունացել է արփունքի տարիքի։ Եկել է նրա ամուսնության ժամանակը՝ տխրում է աղջիկան դաթար։ Եվ անընդհատ տխրող աղջկան սփոփելու համար հայրը կռահում է եւ Կազմակերպում է միջոցառում հավաքում է աշխարի տարբեր կողմերից ջահել երիտասարդների, փեսացուների, որ աղջիկը դրանցից ընտրություն կատարի։ Բայց աղջիկը հոգու ակադժերով անդատար լսում է հերրից եկող մի սքանչելի երգ։ Եվ այդ երգը հանգիս չի տալիս նրան։ Իսկապես գալիս է բաղձալի օրը։ Մեծ հրաապարակում հավաքվել են բոլորը եւ թվում է թե հանդիսավոր իրادرության մեջ արխայի հրամանով պիտի աղջիկը կատարի իր ընդրությունը եկած կտրիչնից, որոնցից ամեն մեկը պետք է ցույց տա իր շնորքը։ Մեկը գոթեմարտիի մեջ, մեկը ձիախաղի մեջ, մեկը մի ուրիշ կերպ։ Բայց աղջիկը ուշք ու մեդքը երկի կոմն է նորից լսում է անդաթար լսում է այդ երկը որ երբեմն ընդդատվում է բայց հետո էլի շարունակվում է այնքան զմայլելի այնքան հոգեթով այնքան դյութիջ որ արքան հարկադրված է դաթարեցնել միջոցառումը եւ աղջիկ նինքն էլ ներողություն խնդրելով Հերանում է դեպի լեռները, որտեղից հնչում է երկը։ Ինչ էս երկի անունը։ Երկը կանանում է աղջկա ամփոխչ Էյսյունը։ Այդ երկը միթե սերը չէ։ Սերը այդ երկի անունը՝ բանաստեղծությունը։ Նորինական ցերը դեպի մարտը, դեպի բնությունը, դեպի գեղեցկությունը եւ գնում է այս երկի հետևից։ Ու Շա դառնում է իրոք դերեւս հերիտասարտ 25-ամյա Իսայագյանի համար։ Կյանքը գերեզկացնող, կյանքը իմաստավորող արվեստի խորհրդանիշ։ Մաթիսյանը հարկադրված է իր ապրած տարաշրջանի շատ-շատ երևույթներում, թե պատմածքերում, թե զրույցներում, եւ ճիշտ ասած, ես ինքս երկար ժամանակ շփոթում էի, կարծում էի, թե Փաթի Սุลթան Մեհմեդ ստեղծագործությունը իսահակյան իզուր չի դրել զրույցների եւ լեգենդների բաժնում։ Բայց հետո ավելի հասուն տարիքում հասկացա, որ միանգամայն ճիշտ է վարվել, որովհետեւ պատմվածքը առավել իրական կենսական երևույթներ에 պատկերում իսկ զրույցների լեգենդների մեջ այստեղ արդեն երևակայականը ստեղծագործական մոտեցումը շատ է ավելի որը միահյուսված է իրական կենսական երևույթներին եւ հիմա ես էլ պիտի ֆաթի սուլտան մհմեդ պատմածքը վելուց այն սպատմածների ղեկում։ Վերադառնանք ոչինչ։ Ներողամիտ ՞ ե՞ղեք։ Իչենք այս ընդհատումները խանգարում են, չէ՞։ Մարդ ու մտածածը կտրում են, մարդ ու շեղում են ուշադրությունից, եւ այս ընդհատումները, որ կատարվում են մեր կամքից անկախ, մենք ստիպված ենք հաճուցել այսպես։ Ձեզից ներողություն խնդրել։ Fatih Sultan Mehmet sa Khor mişnadare երբ որ թուրքสุltանը որ բռնությամբ եկել եւ տիրապետել է Բիզանդիայի մայրաքաղաք Պոլսին եւ ամբողջ այս տարածաշրջանին փոկրասիական տերակղզուն եւ այստեղ շահմանում է իր բռի բարքերը եւ անընդհատ Ոճիրները գործում։ Զոհեր սփրոմ իր շուրջը իր ճար ու դաշան կամքի դրանքով։ Եվ ինքն էլ դառնում է իբր գիտության արվեստների կենտրոն դրանց կազմակերպիչ։ Միջայլոց <յխ>, քիչ <յխ>, հետո <յխ>, մենք պիտի հասկանանք, թե Իսահակյանը Այլաբանորեն այս պատմածը գրելով ինչ նկատի ունեሽ սա է իսահակյանի շատ կարևոր գաղտնասածություններից մեկն է որ մինչև հիմա բացահայտված չէ հիմա բերիք ընդդեմ জেরուշալահ դրությունը լսենք լսենք եւ տեսնենք թե ինչպես է իսահակյանը ներկայացնում ֆաթի սուլտան մեհմեդին Շա Einfartigne որ գraveler Ayasofyan Ayasofya-ի հանդրահիտ տաճարը եւ իր արյունո թաթը դրոշմել այդ տաճարի պատին որպես իր հաղթանակի իր ամենազորության նշան եւ մեծ ազնի միամիտ Եղիշե Չարենցը իր բանաստեղծական աղրելի հանդարով հավատում է Թեքա գա ժամանակը երբ սուլտան Ֆաթիհի արյունոտ ձերքը Այասոֆիայի տաճարի պատից կմաքրի թյուրք կոմսոմոլը։ Սա մտածելու բան է։ Հետո գվելուց եք ինտերնետ կհասկանաք քնտրի էությունը։ Բայց այս Ֆաթիհի սուլտանը, որ աշխարի մեծ բռնակալներից մեկն է, Բեռնուչամ ጢրերը քրիստոնեական արժեքներին եւ ստիպում է որ իրենց ենթարկվեն նաեւ բոլոր արվեստագետները բոլոր գիտնականները նրանացելում են շատ շատերը ասենք փիլիսոփաներ բանաստեղծներ ու բանաստեղծուհիներ նկարիչներ ու երաժիշտներ եւ սրանք բոլորը գալիս են խոնարվելու բրի սուլտանի կոպիտ ուժի առաջ եւ նրանից շնորհներ ստանալու միշտ ցայ է եղել պալատական արվեստագետի եւ մանավան բանաստեղծի կարգավիճակը եւ հիմա տեսեք ինքը սուլտանն էլ է وطանավորներ գրում բայց նա իրեն իրավունք է վերապահում քան նdatatablesու ուրիշների ստեղծագործությունները եւ ինչ որ ինքն ասում է ընդունվելու էր որպես բացարձակ ճշմարտություն ահա ինքը խոսում է փիլիսոփայությունից եւ վստահ համոզված է որ ջամին արևելքի մուսուլման ջամին ավելի մեծ փիլիսոփայ է քան ուրումների ապլատոն փիլիսոփան այսինքն հին հունական պլատոն փիլիսոփայի դերազանցում է ջամին ռումին հա ջամին կամ ռումին դե շփոթեցիք նারেք կարող են ճիշտել դա ռումին այո ռումին ավելի ընդունելի է ավելի մեծ է որպես փիլիսոփա քան ուռումների ապլատոն փիլիզոփան կամ խոսում է զեյնաբ շահիրի գազելների մասին ճիշտ է ասում է գեղեցիկ գազելներ կան այնտեղ ես նշել եմ դրանցից մի քանիսը որ կարդացեք որ կարդացին իմ ներկայությամբ բայց ասում է դեֆտերդար տարփահիր սրանք եւ նվերներ ուղարկիր իմ գանձարանից շահիր խանուններին որպես գૌության արտահայտություն գովնակության արտահայտություն եւ այս այցելություններին մասնագիցը նաեւ Իտալիայից եկած մի ղեանեկարիչ Ջլենտի Բելինին այս Բելինին որը Պոլսում էր ապրում այն Սուլտանի հարավերով մի նկար են նվեր բերել ֆաթի սулտանին աստվածաշնչյան թեմաներով գտավ հովանես մկրտիչի գլուխը սկուտերի վրա այստեղ է որ ֆաթի սулտանը դերսեւորում է իր ազգային մասնագիտական հմտությունները իսկ դա մարդասամանությունն է դահճի մասնագիտությունը իհարկե բելինիի նկարը գրավում է սուլտանին իր ճախությամբ գույների բազմարանգությամբ իջ պատկերի տպավորչականությամբ բայց ահա տեսեք որ վաթի սուլտանը նկատում է նկարչի մի մասնագիտական սխալը Ինչու՞ է թի սուլտանը նկատեջ գեղանկարչի մասնագիտական ցխալը։ Իհարկե ըսկսում է նկարչին գովաբանել։ Ես իհարկե ասում եմ հավանում եմ նկարը։ Գույները շատ են գեղեցիկ։ Պատկերները շատ են տպավորիչ, գծերը շատ են հստակ։ Անցումները, գունային անցումները շատ են, հա, հաճելի եւ մասնագիտորեն ճիշտ, բայց այստեղ մի սխալ կա, որ իրականությունը չի համապատասխանում։ Մարթո վզի վրա, կտրված վզի վրա, այս մսի կտորը ավելորդ է։ Ինչպես է ավելորդ։ Աճկովեանում ակնարկում է եւ ծառաները բերում են մի խաբշիկ ծառայի Անմիջապես Ֆաթիհի սուլտանի հրահանգով նշանով կտրում են նրա գլուխը մարմնից, մազերը բռնած գլուխը անջատած վերում են մոտիկ եւ սուլտան Ֆաթիհը նկարչին տալիս է մասնագիտական բացատրություն։ Երբ մարտու գլուխը անջատում են մարմնից նրա 마շկը յերակների հետ միասին ներսածվում է դեպի իրան եւ դեպի գլուխ ահա տեսեք նայ ներ նայ նա ինչպես է գնում 마շկը յերակների հետ ինչպես է վեր քաշվում դեպի գլուխ իերկենկարիչը հասկացավ մենք էլ ենք հասկանում թե ինչ է կատարվել եւ երբոր Բոլորը ըսկսում են հեռանալ արվեստների եւ ոչիրների պալատից եւ այս պատմվածքը Իսահակյանը գրել է Վենետիկում 1921 թվականին նկատի ունենալով բոլշևիկյան մեծ ոչիրների և մեծ արվեստների պալատ կրեմլը ահա այսահյանական գաղտնասացությունը որ չեր մեկնաբամբում եւ չեր բացի բացատրվել ոչ իհը իհարկե եթե մենք նայենք իսահյանի այդ լեգենդերի զրույցների ամբողջ մի պատկերասրահ կտեսնենք եւ դրանց մեջ ահա նայե նշանավոր Չինգիս խանը նշանավոր շի հողանգտի Բոգդի խանը այս Բոգդի խանը շատ հետագրգիր տիպ է եւ Սահակյանը դիտակցաբար է պատկերել նրան նրա միջոցով է արտահայտել դաշանության չարության մասին մարդկությանը պատուհաս դառնալու մասին Իր ամբառնում ներն ու պատկերացումները Մարկայն ամբողջ քաղաքակրթությունը եւ գիտությունը արվեսները ոչնչացնում է Շիհոանգտի Բողդի Խանը եւ ինչպես է ոչնչացնում Իր փոսկրյա գահուիկին բազմած նստած էր Շիհոանգտի Բողդի Խանը Եվ նրա աչքերում դեղին անապատի աوازներն էին կարծես խտածված աչքերի մեջ կարծեք թե գալարվում էր դեղին ծովը եւ կնճիրները նրա ճակատին գալարվում էին գոբի անապատի իշերի նման Համի դիմապատկեր քնջերները նրա ճակատին կカラーվում էին գոբի անապատի իշերի նման իշերի ճարությունը թույնը կカラーվում էին նրա ճակատին եւ այս բողդի ղանն է որ կարգավորում է ճակերտների մեջ ասված ճակերտներով ասված կարգավորում է իր երկրի կյանքը Կառավարում է գիտությունը։ Կառավարում է արվեստները։ Կանչել է իր հապտակությանը, իր գերիշխանությանը յենթակա 450 գիտնական փիլիսոփաների եւ մտածողների, որոնք գլուխները խոնարհած սпасում են նրա հરાհանգին։ հա Պատկերացրեք այս տաշան բռակալը Շարագործության խորհրդանիշը կանչել է բոլորին, որըսի հարցեր տան նրանց։ Ասացեք ինձ, թե ինչ է եւ ինչու է։ Ինչ է դե զրկը, ինչ են ժամանակն ու տարածությունը, ինչ է կյանքը, ինչ է մահը, ինչ է զավակացնությունը։ Ինչպե՞ս է մարդը ապրելու Եվ մարդու կյանքը ինչու անսահման չէ։ Եվ իմաստունները ինչ պիտի պատասխանեն այս հարցին։ Տարեց իմաստունը առաջ է գալիս, որովհետև նրան եմ պատնացել ցանում։ Դու ես ավակը բոլորի։ Եվ դու պատասխանիր իմ հարցին։ Եթե չպատասխանես, բոլորից սպանել կդամ։ Իմաստուն ծերունին դողդղալով ասքան է պատահականել թե մենք մեր ամբողջ իմաստնությամբ հանդերձ կանգնած ենք իմաց աս, ցու իմացության մի անհայտ եւ անորոշ աստիճանի վրա ինչեւ անգամ Լաուցեն փիլիսոփան եւ ինչեւ անգամ չին մյուս մեծ փիլիսոփանները Չեն կարողացել այդ հարցերին պատասխան տալ։ Մենք կարող ենք իհարկե որոշ բացատրություններ տալ, բայց պատճառը հետևանկային ամբողջ համակարգը բացատրել չեն կարող։ Եվ շի հուանգտի բոգդիխանը հրամայում է բոլորին տանել մահվան հրաπαрақ հաջորդ օրը գալիս եւ զեկուցում են որ բոլոր իմաստունները գլխատված են։ Իսկ ինչու է այսպիսի դաշանությամբ վարվում գիտության հետ, մտքի հետ, ոգու հետ։ Որովհետև ինքը շի հոանգտին հրամայում է թե որովհետև ոգին տանում է դեպի անհուսություն իսկ մտքը տանում է դեպի མ་ հրավարտակեցեք աշխարհը աշխար, որ այսօդև թողիմ ժողովուրդը ապրի առանց մտքի եւ առանց ոգու ապրի երջանիկ անգիտության մեջ այսպես են հա բոլոր կառավարողները Բոլոր ժամանակների բռնակալները՝ տիրապետել մտքին, տիրապետել ոգուն, ժողովրդին զրկելով նրանցից մտածելով, թե իրենք ժողովրդի փրկության մասին են մտահոգ, թող ապրեն երջանիկ ամգիտության մեջ, առանց մտքի եւ առանց ոգու, որովհետեւ միտ կտանում է դեպի մահ, իսկ ոգին տանում է դեպի անց Իս շիրտն է քարել դաշույնը եւ ալևս գոյություն ունի։ Ահա ինչ է նշանակում շի հոանքտի բողդի խան, ինչ է նշանակում Իսահակյանի միջոցով կերպավորված դաշանությունը արևելյան բռնակալներից մեկի միջոցով։ Բայց մի ուրիշ բռնակալ էլ կա, Չինգիս խանը բոլորին հայտնել Այս պատoctոչ Չինգիս Խանը որ իր նեթու աղերի տակ էր առել ամբողջ աշխարհի մեծ մասը դարձել էր բռնակալ բոլոր ազգերի եւ ժողովուրդների վրա բոլոր պետությունները ենթարկել էր իրեն հերาวոր արևելքից սկսած մինչև եվրոպական ֆրանկների երկիրը այսինքն մինչև կաթոլիկական աշար ամբողջը վերծրած ֆրանկները որ մենակ ֆրանսիան չի եւ սրա հետ միասին հիմա եկել են դրա ծերության ժամանակը ծերացել է երբեմնի ահեղ հզոր բռնակալը αλλևս արյունը առաջվա պես չի խաղում նրա երակներում αλλևս նա չի կարողանում իր կամքը կատարել Ինքն իր կամքը իր մարմնական ցանկությունները կառավարել չի կարող։ Ձեռքով իր թուրը առաջվապես բռնել չի կարող։ Առաջվապես ձիհեցնել չի կարող։ Բացրացրում դնում են ձիու վրա, որովհետև ուզում է վորսի գնալ, բայց ցանսը ձերքում պահել չի կարողանում։ Իչեցրեքին ձիուց, ասում են։ Բերե քասմե գեղեցկուհիներ կանայք որ թող շուրջըս լոգան կանեն որ բիսի արյունս նորից խաղա երիտասարդական ուժով ու ավյունով բերում են գեղեցկուհիներ արշալույսի գեղեցկությամբ եւ շուշանների մաքրությամբ գեղեցկուհիներ եւ սրանք բոլորը առում են երքում են շոյում են նրան կանչեք ասմե բերեք այն zirughun որ ղյուրջիստանից էի բերել այստեղ թող նագա ինց փոփելու գալիშე այդ աննման գեղեցկուհին բարում է իր շոյանքներով փայփայում է արյունար բու բռնակալին բայց ոչինչ չշարժվում Եվ այս ժամանակ է որ ցինգի սխանը հասկանում է որ ինքը ապրել անցկացրել է իր կյանքը եւ իր կյանքը իր ամբողջ ճակատավորությունը ճարժեն երիտասարդ հովվի կրակե մի համբույրին դրա համար է հրամայում է Մաղներ կարկեցեք ամրոցի չորս կողմը հսկեցեք բոլոր դռները ըզգում եմ որ մահը մտնում է ինձ ցույց տակ որ մահը գա բերեք իմ սուրը որ հենց մահը հայտնվի ես գրեմ նրա սիրտը նորից վերում են սուրը բայց սուրը որ առաջ նրա ձերքում խաղում է եւ այդ սրիտակ էին բոլոր հապտակ ժողովուրդները Իմ այդ թուրը չի կարող առում շարժել։ Փոքրիկ մի դաշույն տվել գոնե։ Վերծնում է դաշույնը։ Եվ Հանկարջ դիրում է լռություն։ Ու լռության մեջ Հանկարջ լսվում է մահվան զայնը։ Դավաճանություն։ Ով թողեց որ մահը ներս մտնի։ Ինքը Ոսում է দাশվինով սփանել մաղվանը, բայց չի կարողանում দাশույնն անգամ շարժել եւ մահը քրղճալով ասում են նրան։ Լսիր, հերո մի փնտրի՛ր։ Ես միշտ քո մեջ եմ եղել։ Ես միշտ քեզ հետ եմ եղել։ Քանի դու ճահել ես, դու էիր ինքս հartifactId։ Հիմա դու ծերացել ես, Արիունը սարել է։ Ես քեզ պիտի ահտեմ։ Կանչում է իր վեզիրին մի սպատակներին։ Բանեցեք նրան այսներից, բանեք մահին, բայց ով կարող է մահին սանել։ Թոնավորեցեք, աշում է երկրի բոլոր աղբյուրները, բոլոր գետերը, ծովերն ու օվկիանոսները։ Բայց վեզիրը ալևս նրան չեր լսում borovetev mah barnel er nra lezun isaikyani ais karkhi stegtsagurtutyunnerits yes uzumem des hishetsnel meknel yev da eli veraberume arvelkin chin ashkharin chinats mets ashkari Չին մեծ փիլիսոփաներին ու բանաստեղծերին։ Եվ Կոնֆուցի, Լաո Ցեի, ու Մյուս-Մյուս Չին մեծ մտածողների աշխարհածկա նրանց փիլիսոփայությունը իսկապես ճանոթ է եղել Սահակյանին այնպես ինչպես ամբողջ բուդայական ուսմունքը, արևելքի եւ հնդական ուսմունքները բուդայական ճշունը հնդկական դրա ապացույցներից մեկը բուդան թրջու ստեղծագործությունն է միուսը անանդան եւ մահը ստեղծագործությունն է այս շարքերի մեջ որը ցես պիտի հորդորեմ անպայման կարդահակ միուսը դրանից པարսկական աշխարհն է իրականությունն է օմար խայամի վեճը աստուհի հետ ստեղծագործություն նկատի ունեմ Եվ սրանց հետ միասին լի թայի բոն։ Քրիստոսից 210 տարի հար, առաջ ապրած չին վանաստեղծ, որի ստեղծագործությունները կարող է ընդերցողը տեսնել ճանաչել այնտեղ ելված իսահայանական խաղացկներից։ Եվ ճիշտ այդպես էլ պարսկական Իրականությունը կարող է ճանաչել Սադի վերջին գարունը ստեղծագործությունից որտեղ էլի Պարսիկ մեծ բանաստեղծի մտքերի ստեղծագործությունների հետ ընթերցողը կարող է հաղորդակցվել պատմվածքում կամ արծագ երկում զրույց կամ լեգենդ կոչենք Իսահակյանը ներել է ճակերտներում իբրև խաղված չանոթանանք շրացից երկուսին գոմի հերթով մեկը սադիի վերջին կարունա սադին այսօր Շիրազ քաղաքում դաղված պարսկաստանի միշտադարի մեծ պարսից գրողներից մեկներ պարսի գրողներից մեկը եւ երկու նշանավոր գրκεրով բուստան եւ գյուլիստան կամ գոլեստան գրքերի հեղինակը իսկ սրանք իրոք արվեստի գրական աշխատություններ են པարսիկ 7 մեծ արվեստագետներից մեկն է հենց այս սաադին է ֆիլդուսու հաֆեզի խականու մյուսների հետ միասին եւ նիզամու հետ միասին նիզամենել է པարսիկ Ինչքան ուզում է ադրբեջանցիները ՅՈՒՆԵՍԿՕյով տոնեն Նիզամու տոնակատարություն, կատարեն աշխարհին ցույց տալով Նիզամու ադրբեջանցի լինելը, բայց Նիզամին Պարսիկ է ըստ էութիան։ Եվ նրա ստեղծագործության մեջ ոչ միտեղ ադրբեջանցի բառ չկա, ոչ միտեղ ադրբեջան հասկացություն չկա այս որը իմաստով Ադրբեջան իսկ հակառակը նույն նիզամին խոսրով եւ շիրին պոեմում հրաշալիորեն պատկերել է հայկական միջավայր հենց արցախյան միջավայր հենց Ղարաբաղ եւ այս շիրինը որ հայուհի է ազգությամբ Պարսից խոսրով արքան երազով սիրահարվել է Եվ իր ընկեր նկարիչ Շափուրի բացատրություններով սիրահարվել է Շիրինին Մեհին բանուի Այս Շիրինը Մեհին բանուի խորհրդով իսկապես ամուսնանում է Պարսից խոսրով արկայի հետ եւ երկար ժամանակ ինքն է կառավարում երկիրը խոսրով արքան Հունաց կայսեր հետ միավորվելով նեղություններ պատառում հայերին միջդեռ այս մեհում բանին որ դիրապետում էր անսահման տարածքների եւ մեծ մեծ հարստությունների եւ ազգութիամ հայույի էր եւ շիրինի դասիրակջուհին դասիրակջուհին նրա խնամակալը սրանք պատկերացրեք ելի ապացույց են որ իզուր են Ադրբեջանցիները ուրիշ ժողովուրդների մեր տարածաշրջանի հին քաղաքակրթությունը ստեղծած ժողովուրդների մշակութային ժառանգությունը սեփականում։ Մեկ է դա իրենց չի դառնալու։ Այդպես է, ահա, տեսեք։ Սադին, Պարսիկ բանաստեղծը, որը շատ լավ գիտի մեր տարածաշրջանի արևելքի և իրանական ժողովուրդների ու հարեւան ժողովուրդների կյանքը հայտնի է իբրև հրաշալի բանաստեղծ հայտնի է իբրև Բուստանի եւ Գոլեստանի կամ Գյուրստանի երկիչ իր ստեղծագործությունները նվիրել է մարդկությանը ինքը ապրել է 100 տարի Անչքնագրագեր կարուններից մեկն է նկարագրում պատկերու Միսահակյանը իր երկի սկզբում որոնցից 100 տարի ապրել էր աշխարի մեծագույն բանաստեղծներից մեկը Սարդին Նամատկով հիշում է ամբողջ իր անցածը եւ ապշոշում է որ երազիպես անցել է կյանքը մի ուրիշ երազի մեջ տեսել է այդ երազը եւ հետագայում մեր մյուս Իսահակյանի հաջորդ հեղինակների հաջորդող հեղինակների երազ դարձար եւ արտահայտությունը հենց այս ակունքն ու ուրեմն մի ուրիշ երազի մեջ սադին տճնում էր իշ Ինչպե՞ս է շրջել աշխարհը մեկ։ Ինչպե՞ս է տեսել հնդու վոսկե դիպակ Զարթարվը, Զարթարումներով պալատները։ Ինչպե՞ս է տեսել իմաստուն թղերին մթին ջանգալներում խորհելիս։ Ինչպե՞ս է տեսել աշխարի միューズ հիվասհանիկներն ու գերեզքությունները։ Ինչպե՞ս է շփվել գերեզքուիներին և այստեղ, ահա, մի միտք է զարգացնում նա, ով կանանց է տիրում, տիրում է ամբողջ աշխարին։ Դես այդ ինչքան նման է, ինչքան համահունչ է քիչ առաջվա ֆիլիսոփային այսպես կոչված Չինգիս Խանին, որ նույնպես ասում է ով կանանց այդ իրում աշխարին է տիրում։ Գեղեցկությունները կարողանում դիապետել։ Եվ այս ամենին, ինչպես հետո Չարենցը կասեր, այդ երկու գույսերին ներկայացնելով, երկու գույսային բառ նրանք երկու հույր։ Մեկը թիվ, թիր քայլում էր, թեթև թռչում էր, որպես Նյուշի Քայլքը հրաթեւ թրիչկեր դաշտերում ավազե եւ սակայն աշխարում չեր ազելած մեն նմն բախ եւ ոչ մի արքա բայց ահա նրանց տիրացել տիրացել էր անդոն չարկամ ահա այս չարկամները տիրապետել են աշխարին եւ բայց դրանցից շատ է տարբեր Սադին որ հասկացել է որ Իշ հարյուր տարին անցել է Երազի պես, Երազի մեջ։ Ավաղ հարյուր տարis անցավ մի 기շերվա Երազի պես թրավ, կորավ մի վարկյանի մեջ։ Ինչու՞ բորվետև դուք միշտ ինձ հետ եիկ, ով wart ու բլբուլներ, ով սեր եւ գեղեցկություն of արփեծություն եւ հիածկ այս ամենը ու գցել են հենց այդուն հենց այդին եւ հենց նա այդ կյանքի գերեզքությունները վայելած մարդը կյանքի 100-րդ տարում կարծես վերջին անգամ դուրս եկել Երբոր մահաց gain, գուзей լինել, որ գուзей լիներ նորեք գառունควած շողշողուն մի պահ։ Արաջին բացող վարդին ժպտայի հետո սուզվեց ցավ անոնիմեջ։ Զա դեր ինըսոնական թվականներին Իսահակյանի բանաստեղծական երազանքներից մեկն է եղել, որ հիմա արտահայտվում է ᱥᱟᱞᱫᱤ վերջին կարոնա ստեղծագործության մեջ։ Եվ այս պահին է որ այդ վերջին գarnանը գալիս է նրան այս երության նրա իսկ սիրած գերեզքուհին Շիրազուի նազիաթը։ Նազիաթը բերել է պարտեզից ամենագեղեցիկ վարդերը։ Այս նազիաթի Գեղեցկությունը եւ վայելքը ամ ջնջելի է մնացել նրա հիշողության մեջ դրոշմվել են նրա ամբողջ կյանքի վրա եւ հիմա նույն նազիատին ինքը հորդորում է շոյում է իհարկե նազիատը արդեն զառամյալ ծերունուն արտնացնում է նրա հին հուշերը Վերականգնում է նրա կյանքը իր բոլոր բոլոր հրաշագեր իմաստներով եւ նրան վերջին պատվիրանն է տալիս։ Քոշուշան մատներով Գյուլիստան գրքից վերջին էջի վրա գրիշ ծնվում են ակամա ապրում են ժարմացած Մերնում են կարոտով Սրանով ավարտում է Իսահայյան դժգորձը բայց ահա թես է որ Իսահակյանի այս կարքի ստեղծագործություններից մեկը կա որին ծրագրային մեկը կա որին մենք չենք կարող չանդադառնալ դա բոլորիդ հայտնի կամ նոր հայտնիացող որովհետև ամեն անգամ նոր ընթերցումամբ կարող եք առաջներում չնկատած մի նոր կենսաֆիլիսոփայություն բացահայտել մի նոր գեղեցկություն տեսնել այդ երկում դա նշանավոր լիլիթ ստեղծագործությունն է դա ցյալ ժանրի մասին չխոսենք ոմանք դա պատմված կենանմանում ոմանք դա լեգենդ զրուիցան ամբանուն ինքը հերինակը պարզապես անվանել է հրեական առասպել։ Իհարկե լիլիթի թեման հայ գրականության մեջ ուրիշ արձարծումներ ունի։ Ռաֆին արձարծել է այդ թեման գեղեցիկ կանանց լիլիթի անվանել եւ մեր իրականության մեջ շատ հաճախ Եվ այի դուստրեր են համարում բոլոր կանանց եւ աղջիկներին, բայց Լիլիթը դառնում է մի ուրիշ երևույթի հավակական խորհրդանիշ, այսինքն անհաս իդիալի, անմաչելի կնոջ իր բոլոր հրաբուրանքներով տղամարդուն ձգող կնոջ խորհրդանիշ որին գայում փոխարինում է իեվան որովհետև միայն լիլիթով կյանքը չեր կարող ունենալ շարունակություն այս արрасվելը մշակելիս իհարկե աստվածաշնչյան թեմա է սա եւ իզայ լիլի լիլիթի թեման աստվածաշնչյանը ինչպես որ ասենք հնդկական բուդայականության թեմայով գրած մյուս գործերն ունեն ելի արևելյան ծագում իսայայյանի շատ ստերցագործություններ ունեն եվրոպական ակունքներ ինչպես օրինակ ասենք նրանք դրոշակ ունին պատմածքը ասենք վիկինգների կողմից պատմածքը Եվ եលի շատ-շատ գործեր այս դեպքում, ահա, Աստվածաշնչյան թեմայի այս մարմնացումը ուզում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը։ Աստված աշխարհը ստեղծելուց կենթանիներին, բույսերը եւ դիեզերքը ստեղծելուց հետո որոշեց, որ Երկիրը անտեր չմնա, որոշեց ստեղծել Ադամին, վերցրեց ես ուշադրություն եմ հราวիրում հատուկ, անաշունների ոդքի տակ տրորված հողի մի կտոր եւ դրանից ստեղծեց Ադամին։ եւ Ադամին տվեց ամբողջ երկիրը։ Բնակեցրեց դրախտում Եվ որpիսի դրախտում Ադամը մենակ չմնա, ըստեղեց նաև Լիլիթին։ Բայց ինչպես ստեղծեց Լիլիթին։ Ինչից։ Աբան նա зерքը տարավ դեպի վեր սուրացող կրակը եւ նրա թրթրուն ոչերից ըստեղեց Լիլիթին։ Հետո ինքը նայեց իր ստեղծածին եւ ասաց Բարի է, որովհետև գեղեցիկ է։ Կամ հակառակը գեղեցիկ է, որովհետև բարի է։ Հետո Լիլիթի փոքրիկ зерքը դրեց ադամի հողաբույր зерքի մեջ, ընդ որում նկատի ունենանք, որ ամեն մագդիշ, ամեն գոյականական կամ ածականական մագդրային արժեք ունեցող որոշիչ Այստեղ իմաստ իմ եւ բովանդակություն ունի։ Ադամի հոգաբարձի մեջ եւ հանձնարարեց։ Իրар աչկերի մեջ տեսեք падկերը ձեր հոգու, իրар հոգու մեջ սիրեք միմյանց աճեցեք եւ բազմացեք։ Լիլիթին պատվիրեց, որ հետեւի Ադամին Եվ հնազանդ լինին նրան։ Ուկ տեսակ որ երկու տարբեր նախասկիզ ունեն Ադամը եւ Լիլիթը։ Ադամը ամբան անասունների ռոմիտակ տրորված հողակտորից, Լիլիթը դեպի վեր սուրացող թրթրուն ոցերի շինված Երկու հակադիր նախասկիզբ, երկու հակադիր էություններ, որոնք թեև Աստվածային պատվիրանով պիտի միասին լինեին, Լիլիթը պիտի հնազանդվեր Ադամին, բայց Լիլիթը չի հնազանդվում, որովհետև Ադամն էլ իր հողային նախասկզբով չի կարող լինել թարթռուն ոչերի պես ոստոստոխ Եվ ամենուր անակնկալ հայտնվող Լիլիթի հետ էլ չի, չի կարող գնալ։ Բայց, ահա, ստեղծվում է նաև մի ուրիշ բան։ Ադամը դերախտում մենակերս սկզբում, երբ Լիլիթը չկար։ Ահա, ասեք, Լիլիթը մի օր հարցնում է Ադամին. Ադամ, աստված քեզ վաղուց էր ստեղծել։ Այո, ասում է, վաղուց ստեղծել էր։ Իսկ ինչ է իրանում Իզնից առաջ դրախտում, ոչինչ ասում է։ Անбан անաշունների մեջ ընկեր էի փնտրում եւ գտալ քո նմանին, հեկնելով ասում է Լիլիթը։ Ու տեսեք, Ադամ-Լիլիթ հարաբերության մեջ աննթաթ ընդգծվում է կնոջ արեցվածային էությունը եւ շատ բան Լիլիթի արարքներից անհասկանալի են адамին адамը ի՞նչ ցակումով իր բնույթով ի՞ վիճակի չէ անկանալելի անկանալելու լիլիթի կամայականությունները կնոջ կամահաճիկները չի կարող անկանալ եւ տանել դրանք ինչ կանը փորձում է Իրեն հնազանդեցնել կնոջը նրա կամքը կատարել նրա ցանկությունները բավարարել, բայց եւ նույնն է անհագ է Լիլիթի տենչն ու ցանկությունը։ Անիմանալի են այն ար acts-վածները, որոնք ուզում է բացահայտել Լիլիթն իր համար։ Եվ Ադամի համար էլ անհասկանալի են թե Լիլիթը որտեղից այդքան բան գտի դրախտի մասին յանքի մասին, սիրո մասին։ Իդեպ, ադամը հանկարծ իրեն բռնում է մի հանցանքի մեջ, որ տարօրինակորեն իրեն կապում է Լիլիթին։ Ինքը զգում է, որ Լիլիթի հայտնվելուց հետո դրախտն ավելի է գեղեցկացել։ Դրագտը իմաստավորվել եւ բովանդակավորվել է Լիլիթի հայտնվելով։ Ամեն Ամ ինչի մեջն է տեսնում է Լիլիթին։ Զգում է որ հոգով կապված է Լիլիթին։ Ինչ է այն երևույթի անունը որ ինձ կապում է քեզ։ Սերե դրա անունը։ Հնչում է պատասխանը։ Սա որտեղից գիտի որ ծեր դրանուն Ադամը aracharkներ է անում Լիլիթին ոչ մեկը չի ընդունվում Լիլիթի կողմից Aracharkում է գնալ զբոսնելու դրախտում եւ ցույց է տալիս մի ճանապարհ որով պիտի գնան ինքը Ադամը ուսումնասիրել է դրախտի բոլոր араհետները գիտի թե որ араհետը որ ճանապարհն է ավելի հrapurich ավելի գեղեցիկ Բայց Լիլիթը հակառակություն փ է գնում։ Ցույց տվեց հակառակ կողմը, թե այսպես պիտի գնանք։ Թե դա հարմար ճանապարհ չէ, ոչ ես այսպես եմ ուզում։ Այդ կամքի, կամայականության, կամակոլության դրսևորումը Լիլիթի բնավորության իսկապես կարևոր բնորոշ հատկանიშներից մեկն է։ Հետո հետո իհարկե թիթերները անվանում է թրճող цаրիկներ հիշու՞մ եք արագազին բանաստեղծության մեջ Սահակյանն ունի չէ թիթերներ այդ հուր հրեղեն թրճող ճախրող цаրիկներ զար ու զարմանք երազներեն փոխված ծვენ ծվիկներ አդամասմը բռնի այս թրճող цаրիկները ինձ համար Քրեխ չադամը թիթեռի հետևից վազում, վազում է չի կարողանում բռնել։ Գուզես ես բռնեմ։ Եվ ան միջապես կրակի ծոծերից շիմված ոստոստուն Լիլիտը չածկում է ան միջապես բռնում է թիթեռներին ու ասում է ամրածրու սրանք ին վարսերին։ Եվ հետո իհարկե Լիլիտն ուզում է փչնվել գեղեցկանալ։ Եվ թանկագին քարերի նրա իմացությունը Մուրադամը նրան վերում է մեծ տքնանքով, մեծ չարշրանքով։ Ադամը վերում է իբրև գեղեցիկ, լիլիթին գողացնող քարիջ, խիճեր, որոնց անուններն ինքը չգիտի։ Բայց hens որ Զամբյուռով դնում է լիլիթի առաջ, լիլիթն սսում է վերցնել այսինչ գեղեցիկ գողարը։ Որտերից գիտի սրանունը զարմանում է Ադամը։ Ինչու են սրանք ոarasու Այսինչ կար մի շապյուղա է Այսինչ մարկարիտ է Այսինչ շիկերություն է Այսինչ սուտակ է Եվ այս բոլոր բոլոր քարերը որ բերել է Լիլիթը սրանցով հرجվում ուրախանում է իրարը խառնում իրը Բայց Թեգոս հենց խաղի մեջ Նրանք անհամատեղելի են։ Լիլիթը փախչում է։ Ադապը Ադամը պիտի հետապնդի նրան։ Պիտի բռնի նրան։ Եթե կարողանաս բռնել քեզ գտամ դրախտի ամենակախծր պատուղը։ Դստը իշկելնի այդ ամենակախծր պատուղը։ Ինքը Ադամը ճաշակել է դրախտի բոլոր ախծր պատուղները։ Բայց ինչ պիտի լինի այդ, այդ ամենակախծր բտուղը որ Լիլիթը պիտի տա։ Եվ Լիլիթը megenabանում է համբույրը։ Շրջունքների հատնումը ուրիշ շրջունքների վրա։ $` է դրախտի ամենակախծր բտուղը։ Բայց ահա ճշեք փախչում է Լիլիթը Ադամը հետևից։ Դանդալոշ Ադամը չի կարողանում բռնել Լիլիթին։ Ես իերփ Լիլիթը թույլ է տալիս, որ իրեն բռնի։ Գրկում է Լիլիթին, համբուրում է նրան։ Եվ իսկապես Իսահակյանը ներկայացնում է դրախտային վայելքի անկրկնելի մի բաղ, որը սակայն կարճատև է լինում։ Որովհետև Լիլիթն անմիջապես դուրս է դրճում Ադամի գրկից եւ գնում է իր սանկությունների հետևից իր երազանքների հետևից զրույցներից մեկի ժամանակ ադամ ովիաբրում ծառից այն կող այլ լեռներից այն կող սատանան ով է սատանան սատանան ասում է astr հրեշտակներից մեկն էր ուզում էր հավասարվել նրան իհ ուզում էր նրա հետ միասին կառավարել դիեզերքը աստված այս հանդգնության համար նրան վտարեց դրախտից եւ սատանան հիմա ապրում է երկրում ու տեսեք իսահակյանական ընդհանրացումները իսահակյան իսահակյանական գյուղարվեստական opatկերները իսկապես ունեն մեկնության կարիք խորհելու աշգալու ըմբռնելու բացատրելու կարիք ինքներդ կկարողանաք սրանք բացատրել եթե աշադիշ կարդաք առանց վրայով սահելու տողի վրայով հայացկող սահողները համարում են ընթերցանություն ոչ դա կարդալ չէ դա ընթերցանություն չէ ընթերցումը ըմբռնումով կարդալն է Բարրերի կապակցությունները, բարիմաստների բախյուսությունը, միավորումը, ընդդելուզումը մի նախադասության մեջ ամբողջությամբ դիտապետելը եւ հասկանալ ներդրումը։ Այլապես, տեսեք, մենք չենք հասկանա, թե ինչպես է ադամը, սիրում Լիլիթին, ինչպես է իր համբույրներով զարթարում նրան ռուսաշող մարմինը։ Եվ ինչպես է Ադամի սիրտը կապված Լիլիթի լուսաշող կրունկներին այս պատկերը դες չի исчеծնում արդյոք նարեկացու մի պատկերը տաղերից մեկում ծննդյան տաղում ենք նարեկացին ունի չէ այդպիսի պատկեր երբ քայլում է եր, ոտքերից շ շո նա երкаսու պատկերը կը կրկնանք, երբ քայլում էր կրունկներից կարծես շողեր կաթում։ Եվ տեսեք այդ պատկերն այստեղ, Ադամը նզգում էր, որ իր սիրտը հավիտենապես կապված է Լիլիթի լուսաշող կրունկներին։ Պատահական չէ սատանայի հիշատակումը։ Մի անգամ էլ, ահա, Լիլիթը տեշնում է իր արchet ծծված մի օծ ահավոր մի օծ երկուսն էլ ասում է հայացկով նայեցին իրար ելիտը հանդիպում է օծին երկուսն էլ ասում է անթարթ հայացկով նայեցին իրար Եվ ոցը սարսափեց Լիլիթի աչկերի կայծակից ու փախավ կորավ քարկարուտների մեջ։ Որמן իսկ Լիլիթին թված թե ոցը անցավ իր մարմնով։ Որովհետև ոցը իշ գালারուն մարմնով, իշ գունավոր գույնզգույն շախտանաշ Մաշկով çapazants հրապուրիչ էր Լիլիթի համար եւ հիմա էլ Սատանան այդ Սատանան Լիլիթան հետացել է քանի օր ադամը փնտրում է նրան՝ ի՞նչ գտնում Լիլիթը խոստանում է ադամին ու ի՞նչ գալիս Ինչ ցանկանում է ադամը Լիլիթն ասում է հետո վաղը Այս շզգզկումները այս Հետապնդումները, որ ուզում էր ադամը գործադրել Լիլիթին դիրելու, Լիլիթին ունենալու համար, միշտ բսակվում են անհաջողությամբ, որովհետև Լիլիթը անընդհատ ցգցկում զգ է իրենց հանդիպումը։ Հետո գլուխը ցավում է, բոլոր կանայք իրենց իսկ 파ռոնյանը հեգնանքով է ասում. կանայք ասում է անangk եակներ են որ իրենց հասելիկ բաները չեյով կհասկցնեն դե հիմա խեղճադամը պարոնյանին որտեղից իմանար որ մանար, կարողանար հասկանալ թե լիլիթը ինչ որ ինքն է ուզում չեյով է հասկացնում եւ սա է պատճառը որ լիլիթն անընդհատ ցգցկելով անընդհատ հեռանալով ադամին դնում է ահա որ ցանը վիճակի մեջ Դրա դը կործնում է իր արժեքն ու իմաստը ադամի համար, քանի որ Լիլիթը անդադար տանջում է նրան իր կանացի կհմահջուիկներով, իր կամակորությամբ։ Ըստիպված աղերսում է Աստցուն, Տեր Աստված։ Բերկիր ինձ Լիլիթից։ Աին բես արա, որ նա հնազանդվի ինձ։ Լիլիթը չի հնազանդվում ինձ, ընդհակառակը տանջում է ինձ։ Իսկ մի անգամ կարապներին շոյելիս իր падկերը ջրի հայելու մեջ արտացոլված տեսնելով իրենով հիացած Լիլիթը ըսկսում է մեծամտանալ ըսկսում է արհամարել Ադամին եւ տեսնելով որ իսկապես Ադամը հայտնվել է խղճուկ ողորմելի վիճակում Հրեշտակների միջոցով իր մտը կանչում Լիլիթին, բայց Լիլիթը Աստծո հราวերով անգամ չգնում, այնքան է մեծամտածել ինքնահավան դարձել, որ այլևս Աստծո հَرَհանքով չի բարեաճում ներկայանալ։ Եվ նրան իհարկե հրեշտակները բռնի ընդանում Աստծո առաջ։ Աստված կշտամբում է նրան։ Միանգամայ այդ կշտամ բանկից հետո Լիլիթը կարծես մեղմանում է. Թույլ է տալիս ադամին վայելքի որոշ իրավիճակներ, բայց դա ելի տևում է ակնթարթ։ Էլի լինում է կարճատև, որովհետև ադամի մարմնից Լիլիթը միշտ կավի հոտ էր առնում։ Եվ անընդհատ նրան հիշեցնում էր իր հողե ցակումը։ Խղճաց Աստված Ադամին տեսնելով նրա լացն ու արցունքները։ Եվ մի օր էլ թմբիջ բերելով նրա վրա նրա կողից մի voscorpokեց եւ այդ voskhri վրա ստեղծեց Եվային։ Որը Գերեցիկ չէր ինչքան Լիլիթը, բայց տարcial գերեցիկ էր։ Իսկ այն բանից հետո, երբ ամբողջ գիշեր երկրի եւ դրախտի սահմանին པարզ빈 հանկարծ Ադամը տեսնում է Սատանային իր չար աչքերով, իր դաշան հայացքով, Բայց հանգար չտեսնում է նաև Լիլիթին, որ փաթաթվել է 사տանային։ Ադամը երազում էր, որ Ադամը երազում էր, որ մի անգամ էլ Լիլիթը իր paranocին այդպես փաթաթվի։ Մաչիմա տեսնում է, որ փաթաթվել է Լիլիթը 사տանայի paranocին եւ Լիա բուրն համբուրում է 사տանայի շրթունքները։ Լիլիթ, Լիլիթ այդ դու ես։ Սատանայի քەمճիճгов նրանք երկուսով իրար գրկած սուզվում են անոնության մեջ։ Եվ ահա այս էր ադամի վիճակը։ Հիմա Աստված այդ Լիլիթի փոխարեն Լիլիթի կողքին դրել է Եվային։ Եվան նույնպես գեղեցիկ էր բայց ոչ այնքան ինչքան լիլիթը եւան քան խուշեր չեր կոպտում ադամին եւան սիրաշահում էր ադամին ադամը համբուրում էր լիլիթին ադամը շոյում էր շոյում էր եւային համբուրում էր եւային բայց նրա փոխարեն ըզգում էր լիլիթին Եվա է այն շշնջում շուրթերը, բայց Լիլիթը արձագանքում ոգին։ Իսահակյանը աստուրեն Ադամ Լիլիթ հարաբերությունը падկերելով ցույց է տվել, որ Լիլիթը մարթու երազանքն է, մարթու իդեալն է, Եվան իրականությունն է։ Եվ այս Եվանը, որ Ադամի համար երեխաներ ծնեց, մարդկությունը բազմացավ նրանցից։ Եվ այս Լիլիթն էր, որ որպես գեղեցկության իդեալ միշտ մնաց Ադամի եւ ամբողջ մարդկության հիշողության մեջ։ Եվ այդ իդեալն է գեղեցկության այդ անմաչելի իդեալն է որ նկար միշտ հավիտանապես ուեցում է մարդկությանը մဘာարարվում ենք այսcanով սիրելի դիտալսողներ այսօր էլ ինչպես տեսաք մեր բալականաչապ խանգարեցին պատահականորեն իմ էկրանին հայտնված տեսիլները որոնք անջատեցի եւ նորից միացրի Հիմա ես կարծում եմ, որ մենք հելացի կվարվենք, որ վաղը չան դիպենք։ Վաղը դուք շատ լավ գիտեք ինչ օրը։ Գիտեմ, որ այնքան բանականությամբ է զինված, որ կկարա կկատարեք կկարադ, բարետի հանձնարարությունը եւ նոր վարակ առաջացնելու տեղի չեք տա։ Չեք այդ նবী հասարակական վայրերում միայն խիստ անձնահաշիչյան դեպքերում դ կարողanak տեղաշարժվել դուրս գալ մեկուսացումից եւ ձեզ համբերություն պիտի մաղթեմ առողջություն բոլոր ուն գնդիրներին եւ ձեր հարազատներին մեր ամբողջ ժողովրդին որբիսի եկող շաբաթ գուցե հենց երկու շապկի ուրվանից մեր ցեմինարի ժամին մենք շարունակենք մեր դասախոսությունները ներառելով նաև միուս հերինակերին, որոնց անցնելու համար մենք հետագայում ժամանակ չունենք։ Որտեւ մայիսի սկզբից մայիսի 5-ին արդեն ավարտական աշխատանքների նախապաշտպանությունը դրանից հետո կիսամյակային քննություններն, պետական քննություններն ավարտական աշխատանքների պաշտպանություններն եւ մեր ժամանակը պիտի կարողանանք ճիշտ օգտագործել մեր մնացած հերինակներին անցնելու նրանց կարեւորագույն ստեղծագործությունները դες ներկայացնելու համար։ Շնորհակալություն համբերությամբ ընդդրելու համար, հաջողություն բոլորին։